Բարձր սարգելի բարեկամներ, ես Արմեն Հովանիսյանն եմ, սա ազատարար բլոգի հերթական թողարկումն է, ողջունում եմ ձեզ, խնդրում եմ բաժանորդագրվել, սա շատ կարևոր է, որպեսզի մեր կապը լինի ավելի կայուն և դուք ծանոթություններ ստանաք, և սա շատ կարևոր նաև աջակցություն է այս ալիքի համար։ Եվ այսպես, ահաբեկչական ակտը, կրոկուսիտի այդ համերգային և առևտրական համալիրում։ Ես ի տարբերություն շատ և շատ բլոգերների, փորձագետների, պարզապես մարդկանց, այստեղ չեմ տալու որևէ վարկած, թե ով է արել և ինչու է արել։ Ասեմ, որ շատ հետաքրքիր վարկածներ եմ լսել, որոնք շատ մոտ են իրականությանը, բայց ինձ համար ավելի կարևոր է, և ես կարծում եմ բոլորիս համար այս պահին ավելի կարևոր է, թե ինչ հետևանքներ է դա ունենալու Ռուսաստանում և բնականաբար Հայաստանի վրա։ Պարզ է, որ Պուտինը իր այս ընտրվելը, այսպես կոչված, օգտագործելու է որպես առիթ ամբողջ Ռուսաստանը բռի մեջ առնելու, ռեժիմը էլ ավելի բռնապետական դարձնելու, ինքը համարում է, որ ունի դրա մանդատը, ստացել է այդ մանդատը, այսինքն լեգալ շղարշ է տվել իր վարչակարգին, եւս մեկ անգամ, եւ կան խնդիրներ, որ պետք է լուծվեն, եւ դա միայն իր կամակորությունը չի, օրինակի համար այն շատ մեծ զոհերը, որ տվել է Ռուսաստանը ռուս-ուկրաինական պատերազմում, պահանջում են համալրում, մարդկային համալրում, և առանց տոտալ մոբիլիզացիայի, այդ թվում նաև խոշոր քաղաքներում, Մոսկվա, Պետերբուրգ, Նովոսիբիրսկ, Նիժնին Նովգորոդ և այլն, այդ խնդիրը լուծել անհնար է, իսկ մենք գիտենք, որ դա միանգամից բերում է ռեժիմի պոպուլարության էլ ավելի անկման, որտեղ մարդիկ շատ թե քիչ աշխատում են ուշադրություն չդարձնել այդ պատերազմի վրա, ապրում են, աշխատում են, զվարճանում են, ես նկատի ունեմ այն մասը, որ մնացել է Ռուսաստանում, Մոսկվայում ամենայն դեպս իմ ծանոթները ասում են, որ կենսամակարդակի այդպես կտրուկ անկում դեռ չի եղել, նայեք ինչ զվարճալի հաղորդումներ են դուրս գալիս, իրենք հումորի և ուրախության տեղ են գտնում, չնայած ամբողջ արևելյան ուկրաինան արյան ծովի են վերածել և բազմ զոհեր կան նաև ռուսական կողմից, բայց հենց որ գալիս է, որ իրենց պիտի վզից բռնեն, ուտանեն այդ ամեն կոնստրուկտի համար կյանքը տալու, այդ պուտինյան կայսերական երազանքների համար, միանգամից շատ-շատերի այսպես ոգևորությունը, էնտուզիազմը նվազում է, կտրուկ նվազում է, և սկսվում է խրջուրություններ, փախուստ, տարբեր տեղեր, Հայաստան, Վրաստան, Ղազախստան և այլն, և այլն, և սա շատ լավ հասկանում է Պուտինը, բայց ելք չունի, ելք չունի, կորուստները առելի են 22 թվականից սկսած, ինչ-որ կերպ պետք է համալրվեն, եթե հնդիկ գաստարբայտերներին բռնում են և պաստոն տրաֆիկինգի ենթարկելով զորով տանում են բանակ, արդեն դեպքեր են եղել, և Հնդկաստանի դեսպանատունը և արտգործնախարարությունը մարդկանց փրկել է, պարզապես փրկել է, գտել են ռուսական բանակում և դուրս են հանել, կներեք, և դուրս են հանել, սա ցույց է տալիս, որ Ռուսաստանը ունի է դրակարիք, սա մեկ, երկրորդը, ցանկացած ընդդիմություն, ցանկացած ֆրոնդա, ֆրոնդան դա այսպես թեթև պատմականորեն երևույթ է, այդպես իրենց պահում էր ֆրանսիական ազնվականությունը, ֆրանսիացի միապետների դեմ, որ կարծես թե շատ բուրըն բողոքում է, ինչ-որ ցասում և այլն, տեքստեր, չգիտեմ, եթե կարելի է այն ժամանակվա մասին ասել, ակցիաներ, բայց իրականում որևէ խորքային, որևէ լուծումներ չի առաջարկում և այլ, այսինքն իրենք միայն բողոքում են կոնկրետ իրենց հանդեպ վերաբերմունքից և այլ,
Ֆրոնտան դա անվանենք մեղմ ընդվզում, կամ թեթև ընդվզում, ոչ խորքային ընդվզում. Ֆրոնտան նույնիսկ պետք է ոչնչացվի, երկիրը պետք է բռի մեջ վերցվի, պետք է փաստորեն ռազմական ռելսերի վրա անցնի ողջ տնտեսությունը և ողջ կենցաղը։ Այն այսպես կոչված մերկ երեկույթը, որտեղ աստղերը կիսամերկ էին եկել, միայն, եթե չեմ սխալվում, մի կներեք բառից համար գյադա, իբրև ռեպեր, լյովին, այսինք բառացի էր հասկացել անունը, իմ տվյալներով հիմա չգիտեմ, բայց այդ պահին ոնց որ թե իրեն սկզբից ձերբակալեցին, հետո ստիպեցին ներողություն խնդրել, հետո տարան բանակ։ Այդ կան խիստ ռեակցիա տալը, դա չի նշանակում, որ Պուտինը և իր շրջապատը բարոյագետներ են, կամ իրենց համար դա ինչ-որ նշանակություն ունի, իրենք այնպեսի բաներ են տեսել և բաների մասնակցել, որ դա հեչ բան է, բայց խնդիրը ուրիշ է, որ այդ կեսաձևն է պետք է ոչնչացվի, որովհետև երկիրը պետք է դառնա զորանոց, որը կռվում է գրեթե ողջ աշխարհի դեմ։ Սա է Պուտինի նպատակը։ Եվ ինքը գնահատում է ընտրությունների արդյունքը որպես դրա լեգիտիմացում։ Հիմա ինչ վերաբերվում է կոնկրետ կրոկուսի աբեկչական ակտին, դա միանգամայն այդ ալիքին համապատասխան հետևանքներ կարող է ունենալ։ Այսինքն, տեսեք, բանը բանից անցել է, արդեն մեզ մեր տներում սպանում են, Պուտինի իշխանության գալու առաջի փուլը, հիշենք, այդ հայտնի շենքերում պայթունները, մեկը մյուսի հետևից։ Եվ տեսեք ինչ է կատարվում, ահաբեկիչները, չնայած կարծես թե ուկրաինացի չեն, բայց իրականում բնականաբարում է դա ձեր ընտու Ուկրաինային, և իրենք փորձում էին Բրյանսկի միջոցով, որը սահմանակից է Բելարուսին, փախնել Ուկրաինա, այսինքն պետք է իրենք անցնեին Ռուսաստանը, ողջ Ռուսաստանի համար բարեկամական և ավելի ավտորիտար, տոտալիտար Բելարուսը, և այնպես պետք է գնային և մտնեին իբր Ուկրաինա, ինչի իհարկե աբսուրդ է, այնքան աբսուրդ է, որ ես կարծում եմ, որ դասողները նույնիսկ չեն էլ հավատում իրենք, այսինքն չեն կարողանում դեմքի լուրջ արտահայտությամբ այդ բոլոր եզրակացությունները ներկայացնել, դա ինչ առիթ է, որ տեսեք, մենք ինչպես բոլորս միավորվեցինք և ջախջախեցինք չեչեններին, հիմա պետք է բոլորս միավորվենք և մեր բոլոր թշնամիներին մեկ հարվածով ջախջախենք Ուկրաինայում։ Դե դա հայտնի հնարք է, դրա մասին խոսել են օրինակ նացիստական պրոպագանդիստները, Հիտլերը իմ պայքար գրքում, Գեբելսը, որ թշնամիներին բոլոր պետք է միավորել մեկ կետում պետք է միավորվել, նույնիսկ եթե իրականում դրանք մեկ կետում չեն, և միասնական հարված տալ, դա այդ ֆաշիստների, նացիստների մտածելակերպն է, ոչ միայն, և սովետական տոտալիտար համակարգի, օրինակ այդ բոլոր արտահայտությունները, Տրացկիստը, Զինովիևսկը, Լևը պրավույ բլոկ, ինչ է նշանակում, որ ընդեղ կարին անդիմադիրներ, որոնք աչկով աչկ իրար տեսնել չեին ուզում, թշնամիներ էին իրար մեջ, բայց որպեսի ժողովրդին հասկանալինի, բոլորին միավորում ես մի կետի մեջ, մի գնդի, թե դա միասնական ուժ է, և հարված ես հասցնում։ Սա տոտալիտար ռեժիմների պրոպագանդիստական գլխավոր միջոցներից մեկն է։ Եվ այսպես բոլորը, Իգիլը, Արևմուտքը, Հայաստանը, բոլորը Ուկրաինա են, դե համար մենք Ուկրաինա են, պետք է առաջին ամենակարևոր հարվածը տանք և հաղթենք։ Սա է, ինչպես դա կարող է անդրադառնալ մեր վրա, սա իհարկե շատ կարևոր է մեր համար, տասնապատիկ պետք է մենք զգուշ լինենք, ինչպես նաև զգուշ, բայց ոչ դանդաղկոտ։ Դա նշանակում է, որ այն անցումը, որից հետո Ռուսաստանի համար մենք գրեթե անհասանելի կլինենք, պետք է անել շատ ավելի արագ, որովհետև այդպիսի Ռուսաստանը պարտությունների իրավունք չունի
ինչ որ Հայաստան ինչ է ուզում, Զվարթնոցից ուզում է բան հանի, FSB-ն հանի, մատով կդանք ու կճզմենք, էլ ինչ են ուզում, Եվրամիություն են ուզում, ինչպես տատոս կասեր, թանը չէ, թան չէ բրդած մազում, մենք չենք կարող դա թույլ տալ, որտեղ մենք Ռուսաստանն ենք, մի բրունցք ենք, բոլոր թշնամիներին ցույց ենք տալու, չենք վախենում միջուկային պատերազմից, եւ այլն, եւ այլն, ցնդաբանությունները բոլորը կարող են ազդել Ռուսաստանի շատ ավելի կտրուկ ռեակցիայի ուղղությամբ։ Եվ մենք նորից եմ կրկնում, այստեղ զգուշանալը ոչ թե կանգնելն է եւ չշարժվելը, դա ընդամենը այդ հարվածի ժամանակն է տեղափոխում, այլ այն անցումը, որ մենք շատ թե քիչ պաշտպանված լինենք նման հարվածներից, պետք է արվի այսօր եւ պետք է արվի անհապաղ։ Եվ դրա համար հիմա անցնենք երկրորդ մասին։ Երևի տեղյակ եք, լսել եք, բազում տեղերից կարդացել եք, որ ապրիլի 5-ին լինելու է Բրյուսելում հանդիպում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական քարտուղար Բլինկենը եւ Եվրոանձնաժողովի ղեկավար Ֆոնդերլայնը, Տիկին Ֆոնդերլայնը միասին հանդիպելու են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սա շատ կարևոր է ինչ առումով նաեւ ժամանակային, այսինքն կա X օր եւ կա այդ X օրին մնացած ժամանակ, մոտավորապես 9 օր։ Նախ մենք խոսենք, թե ինչ է իրեն սպասում այնտեղ մեծ հավանականությամբ։ Կներեք, ինքնավստահությանս համար շատ մեծ հավանականությամբ։ Եվ ինչու շատ իրադարձություններ մեր շուրջ ուղակի կապ ունեն այդ հանդիպման տապալման հետ։ Տապալումը կարող է լինել երկու ձև։ Միջայլոց կարող է լինել ամենառադիկալ ձևով, երբ որ Փաշինյանը չգնա, կամ գնա եւ փաստորեն մերժի այն առաջարկները, ավելի մեղմ ձևն է, հարգեցի, եկա, մերժում է, որոնք արվելու են իրեն այդ հանդիպման ժամանակ։ Ինչ առաջարկների մասին է խոսքը։ Բոլոր բաց եւ կիսաբաց աղբյուրների տեղեկատվությունը մեզ լիակատար հնարավորություն է տալիս պնդել, որ Հայաստանի Հանրապետությանը ապրիլի 5-ին արվելու է կոնկրետ առաջարկություն, արդեն ոչ թե ինչպես մեր հայ ժողովուրդն է սիրում ասել, օդի մեջ են խոսում, բա երաշխիքները, բա այս ինչը, բա ծիրանս որտեղ եմ ծախելու, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այլ կոնկրետ առաջարկներ, շատ կոնկրետ առաջարկներ, եւ այդ առաջարկները վերաբերելու են Հայաստանի գեոպոլիտիկ ուղղվածությանը, վերաբերելու են անկախության, այո, անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության երաշխիքներին, որտեղ մեր համար անվտանգությունը հենց դա է։ Եվ վերաբերելու են Հայաստանի Հանրապետության եվրոպական ընտրությանը։ Շատ կարևոր նախերգանք էր այս ամեն ինչին, իհարկե նախերգանքները այսպես ասած շատ են, բայց որպեսի ժամանակային առումով շատ հետ չգնանք, դա եվրոպական խորհրդարանի վերջին այդ ռեզոլյուցիան է, որտեղ Հայաստանին ուղղակի տեքստով հնարավորություն են տալիս դիմել Եվրամիության անդամ դառնալու համար, իհարկե դա երկար գործընթաց է, բայց դիմելը եւ դրական պատասխանը կարծես թե երաշխավորված։ Դա Բորելի հայտարարությունն էր, որ ինքը մեծ պատվիրակությամբ ցանկանում է գալ Հայաստան, չեղավ այդ գալը, տարբեր պատճառներ կարող են լինել, բայց
հստակ էր, որ հենց այդ ռեզոլյուցիայից հետո էր այդ հայտարարությունը։ Դա Հայաստանի Հանրապետության տարբեր կառավարական և պետական գերատեսչություններում բազում, հավատացնում եմ ձեզ, բազում եվրոպական պատվիրակությունների, խմբերի, ներկայացուցիչների այցերն են, համաձայնություններն են, միջ գերատեսչական բազմաթիվ, որը չի պահանջում ոչ ազգային ժողովով հաստատել եւ այլն, պայմանագրերի կնքումն է, պայմանավորվածությունների ձեռքբերումն է եւ այլն։ Դա իհարկե Ֆրանսիայի հայտարարություններն են, նաեւ վարչապետի, նախագահի վարչապետի եւ պաշտպանության նախարարի մակարդակով, դա Միացյալ Նահանգների հայտարարություններն են, դա Ստոլտենբերգի այցն է եւ այն տեքստերը, որ ինքը արտասանել է Ադրբեջանում, Հայաստանում եւ Վրաստանում, թե ինչ են խոսել, մենք չենք կարող, մենք ավան կռահել երևի թե, բայց եղել է բաց մաս, եղել են բաց հայտարարություններ։ Եվ այս Լևի նոր այցը Վրաստանի վարչապետի եւ մի ամբողջ կառավարական պատվիրակության նույնպես դրա մասին է, եւ ուշադիր նայեք վերջին խոսքը Փաշինյանի եւ Կոբախիձեի, ինչ արած Փաշինյանին հրավիրում են Վրաստան այցը կատարելու, եւ փոխ վարչապետի հայտարարությունն է Վրաստանի, որ այսուհետ Հայաստան Վրաստան հարաբերությունները դառնում են ռազմավարական։ Դրա մասին խոսք չկար։ Մենք պարզապես բարի դրացիներ էինք, եղբայրական ժողովուրդ էինք, մեծ պատմություն էինք ունեցել, ասեմ, որ այդ ամենը կերածներ են, որևէ ասենք ինստիտուցիոնալ բազան շատ փոքր էր, բայց այսօր խոսքը գնում է, որ Հայաստանը եւ Վրաստանը դառնա ռազմավարական պարտներներ, որը լիովին տեղավորվում է Վրաստանի եվրամիության թեկնածու դառնալու, ՆԱՏՕ-ի փաստորեն հայցվոր լինելու, հայտ այլ շուտ ներկայացած լինելու փաստի մեջ, իրենց սահմանության մեջ գրած է, որ ենք ՆԱՏՕ-ի անդամ են ուզում դառնալ եւ եվրամիության միջավայր։ Եվ այն հանգամանքները, որ Վրաստանը առաջին անգամ զենք բաց թողեց իր տարածքով եւ այլն, եւ այսուհետ բաց է թողելու, ես կարծում եմ, գրեթե անխափը, ոչ թե նրա համար, որ ռեժիմը ուզում է կամ Կոբախիձեն դրանից երջանիկ է, այլ որովհետև կան գործընթացներ, որոնք ուղղակիորեն կապված են Վրաստանի եվրոպական ինտեգրացիայի հետ, եւ դրանք վերաբերում են այսուհետ նաեւ Հայաստանի։ Այս ամենից հետո կարելի է կռահել, որ ապրիլի 5-ին, կռահել բառը քիչ սխալ է, հաշվարկել, ես մի քանի ոչ ուղղակի աղբյուրներից տեղեկություններ այստեղ չեմ կարող հրապարակել, բայց հաշվեք, որ կշրակարի վրա նաև այդ փոքր կշրակարն է, քարնել կա, կշրակի վրա այդ քարնել կա, որ Հայաստանին արվելու են շատ կոնկրետ առաջարկներ, եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարի ներկայությունը նշանակում է, որ Միացյալ Նահանգները ոչ միայն իրենք էլ ինչ-որ առաջարկ ունեն, այլ նաև իրենց առաջարկը համաձայնեցված է Եվրոպայի հետ, եւ եվրոպական առաջարկը լիովին համաձայնեցված է Միացյալ Նահանգների հետ։ Դա համատեղ, ինչպես ընդունված է ասել, կոլեկտիվ արևմուտքի առաջարկն է։ Նայեք, Միացյալ Նահանգներում նոյեմբերին արդեն բան չմնաց, ընտրություններ են, ավելի շուտ լինելու է Եվրոպարլամենտի ընտրությունները, իսկ Եվրահանձնաժողովները, այդ բոլոր պաշտոնները բաշխվում են այդ ընտրությունների արդյունքի վրա, այսինքն կարևոր ընտրություններ են եւ այնտեղ եւ այնտեղ, եւ վերջի պատոհանն է մինչ ընտրությունները այդ երկուսի համար այդ առաջարկությունը անել։ Ըստ որում, եթե ձեզ հետաքրքրում է, թե ինչպես է ես գնահատում հնարավոր արդյունքները, Միացյալ Նահանգներում դժվար է ասել, երևի մի փոքր Տրամփի շանսերը ավելի շատ են, բայց շատ չի մեծանում այդ տարբերությունը, եւ դեմոկրատները պահպանում են այդ հնարավորությունը, եւ երկրորդը ը
կներեք մի դետալ էլ ամերիկյան քաղաքական համակարգը հասկանալու համար։ Նոյեմբերին վերընտրվելու է ողջ ներկայացուցիչների պալատը, 435 հոգին, բոլորը։ Եվ սենատի 33 կամ 34 1/3 կազմը։ Նույնիսկ տեսականորեն հնարավոր է, որ Տրամպը հաղթի նախագահական ընտրություններում, բայց հանրապետական կուսակցությունը չկարողանա մեծ ամասնությունը պահպանել և ստանալ այդ պալատներում, ներքին պալատի դեպքում պահպանել, վերին պալատի դեպքում ստանալ, և Տրամպը չի ընտրվում, բան, Ամերիկայի Միացյալ Նահանգների կայսը չի ընտրվում, կը Պուտին չի կարող լինել։ Մենք պետք է հաշվի նստի, որ կոնգրեսը ընդդիմադիր է իրեն և իր հնարավորությունները սահմանափակել։ Սա ամերիկյան ժողովրդավարության այսպես կոչված բալանսի սկզբունքն է։ Իսկ Եվրոպայում, եվրոպական ընտրություններում Եվրամիության պարզ է, որ այդ երեք կուսակցությունները, ԵԺԿ-ն, ձախերը, չափավոր ձախերը, սոցիալ-դեմոկրատները և սոցիալիստները և լիբերալները միասին ունենալու են ելի մեծամասնություն։ Հիմա թե ինչպես կբաշխվի իրար մեջ, թե կավելացնեն իրենց երեքը միասին ներկայությունը, թե միշտ կկչանա, դա կապ չունի։ Այդ երեքը միասին դոմինանտ են այս փուլում քաղաքական։ Այնպես որ այստեղ քաղաքական գիծը ընտրված է և հաստատ կարելի է ասել, որ մոտակա տարիներին դա այդպես էլ շարունակվելու է։ Հիմա թե ինչպես են Հայաստանի և Հայաստանի շուրջ իրադարձությունները կապված այդ ապրիլի 5-ի հետ։ Պարզ է, որ Ռուսաստանի Դաշնությունը բոլոր ցանկացած միջոցներով և Ադրբեջանը, որ արդեն չի էլ թաքցնում, որ Ռուսաստանի հետ միգծում է, ադրբեջանական մամուլը, որ ընդհանրապես ազատ չէ, հատկապես այն մամուլի միջոցները, դրատվության միջոցները, որոնք ուղղակիորեն կապված են պետության հետ, նույնիսկ չեն ձևացնում, թե իրենք անկախ են եւ այլն եւ այլն, ուղղակիորեն ասում են, այ հիմա Հայաստանը կգնա Եվրոպա, ռուսները իրենց կոչնչացնեն եւ այլն եւ այլն, փաստորեն լիովին համերաշխում են ռուսների հետ։ Սերտորեն Ադրբեջանի պաշտպանության նախարարության հետ կապված մի կայք մեծ հոդված է գրել, միայն անունը ամեն ինչ ասում է. Ուկրաինան և Արևմուտքը դավում են ինչ-որ Ադրբեջանի դեմ, այդ տիպի մի բան։ Ուկրաինան և Արևմուտքը դավում են Ադրբեջանի դեմ։ Ուկրաինա և Արևմուտքի դավադրությունը Ադրբեջանի դեմ։ Այստեղ ամեն ինչ պարզ է, չէ՞։ Այսինքն իրենք լիովին համերաշխվել են Ռուսաստանի հետ և այլն, այստեղ պատճառներից մեկը նա է, որ Եվրամիության անդամությունը Հայաստան, թեկուզ ամենաառաջի փուլում, երբ որ դեր տարիներ կառացնելու, իրենց հնարավորությունները ագրեսիայի մի քանի անգամ իջեցնում են։ ՆԱՏՕ-ի ինչ-որ մի պայմանագիր և այլն, և ասենք, օրինակ հայ-ֆրանսիական, հայ-հունական հարաբերությունների ինստիտուցիոնալիզացիայի մակարդակի բարձրացում, ինչ-որ նոր պայմանագիր, ասենք, ռազմական, ընդհանրապես զրո է այս փուլում իրենց հնարավորությունները հարձակվելու և Հայաստանի վրա ճնշում գործադրելու հավասարեցնում։ Ինչ պետք է անեն։ Պետք է ամեն կերպ անեն, որ Հայաստանը չգնա այդ ճանապարհով։ Պետք է ամեն ինչ անեն, որ Հայաստանը չգնա այդ ճանապարհով։ Պետք է ամեն ինչ անեն, որ Փաշինյանը չհասնի Բրյուսել, կամ եթե հասնի, ասի, դե գիտեք ինչ է կատարվում, ադրբեջանցիները հարձակվել են, կամ պատրաստում են հարձակվել, հաստատ կհարձակվեն, Ռուսաստանը սա է անում, իմ ներքին ընդդիմությունը հելել է, ըստ որում ձեզ ասեմ, որ որոշ շրջանակներ և ես Նիկոլ Փաշինյանի անձնական մասնակցությունը դրան չգիտեմ, բայց չեմ կարող բացառել, ամեն ինչ անում են, որպեսի մթնոլորտ ստեղծեն Հայաստանը այնպեսի խառնակցության մակարդակի բարձրացնել, որպեսի առիթ լինի, որպեսի չգնա Փաշինյանը, չհասնի Բրյուսել կամ մերժի։ Սկսած այդ այլանդակությունը, այդ նողկարիությունը, այդ ծառերը կտրելը և դեմոնստրատիվ թքած ունենալով ամեն ինչի վրա,
խոսք չկա դրա մասին, իհարկե վերջացած այդ 4 գյուղը, որ հենց հիմա պետք է անցնենք, այո, եւ այլն, դուք չեք հասկանում եւ գրկռում այդ ոսկե պարծիներին, տավուշի բնակիչներին, ողջ հայությանը, ձերբակալությունները եւ այլն, ամեն ինչ ուղղված է ալիք ստեղծելու իշխանության դեմ, մեծ հավանականությամբ, մեծ հավանականությամբ դա կապված է այդ հանդիպումը տապալելու հետ, որովհետև իշխանական շրջանակների մեջ հաստատ եւ մեծ հավանականությամբ կամ մեծ հավանականությամբ կամ ընդհանրապես որոշակի հավանականությամբ Փաշինյանը նույնպես կարծես թե շագրգռված չեն այդ IT-ի մեջ եւ այն հերանկարի, որ սպասում է Հայաստանը, ակտիվացել է ամեն տեսակ ռուսամետ բանը, զանգվածը, բոտերը, ուղակի գործակալները, Ռուսաստանից ինչ-որ մարդիկ են ակտիվացել, ես ասենք իմ նյութի տակ աննախադեպ հարձակումներ են լինում իմ նյութերի տակ, որտեղ թե ես բնականաբար սորոսական սրիկա եմ եւ այլն, գործակալ եմ ինչ-որ արեմտյան երկրների եւ այլն, եւ այլն, այդ ոգով բա մեր ծիրանը դու ես ծախելու եւ այլն, ինչ-որ այդ մակարդակի կոնկրետ ակտիվացել է իրենք բոլոր իրենց քնած, այսպես կոչված բջիջները, ռուսները սկսել են զարթնեցնել, դա հետախուզական ոլորտի այդպիսի տերմինոլոգիա է, երբ որ ինչ-որ մի խումբ կամ մի խումբ մարդիկ հասարակության մեջ շատ է քիչ նորմալ կյանքով ապրում են, ոչով ներգրավված չեն, ոչ մի բանով իրենց ցույց չեն տալիս, մեկ էլ գալիս է X օրը եւ ասում են, որ ժամանակն է եւ նա ակտիվանում, ինչ-որ գործողություն է անում, որ պետք է ճիրը, գնում է շենք եւ առում կամ բան է անում, ցույց է անում, որ երբեք մենք այդ գերի եւ չգիտեմ ու չգիտեմ ինչ սարսափելի Եվրոպան չեն գնա։ Սա այսպես է բոլորին սկսել են ակտիվացնել։ Եվ սա ունի նաեւ կոնկրետ ժամանակային օրացույց։ Եվ ամսի 5-ը նույնիսկ եթե ամեն ինչ անցնի այնպես, ինչպես մենք պատկերացնում ենք, դա վերջը չի լինելու պատկերիներս։ Շատ թե քիչ մենք կսենք հագիստ շնչել, երբ որ Եվրամիության մեր մուտքը ինստիտուցիոնալիզացվի, կամ դահանրակվեի միջոցով, կամ պայմանագրի միջպետական, ինչ որ մի կերպ դա պետք է այնպեսի ձև ստանա, որ նույնիսկ կառավարության փոփոխությունը եւ այլն ոչինչ չեն կարող փոխել։ Իվանիշվիլին եկավ, սուսուփուս այդ գիծը դեպի ՆԱՏՕ-Եվրամիություն, իր ձևով, իհարկե խաղեր տալով, ռուսների հետ տալ առնելով, բայց շարունակեց։ Եթե չշարունակեր, հիմա Վրաստանը Եվրոպական միության տեխնացուի շատ բարձր կարգավիճակ չէր ստանա։ Եվ կարծես թե ՆԱՏՕ-ի Հայտի ճակատագիրն էլ ինչ որ սկսել են դրական տեղեկություններ կան, որ առաջ է գնում։ Ամեն ինչ անելու են, ըստ որում օգտագործվելու է նաև, ես ձեզ ասեմ, լիովին օրինավոր հասկանալի տրամաբանական դժգոհությունը մեր քաղաքացիների, քայլիստներից ու իրենց լիդերից, գլխավոր քայլիստ Նիկոլ Փաշինյանից, այն բոլոր հիմարություններից սկսած մինչև հանցագործությունը, որ իրենք կատարել են, եւ այն սարսափելի անկումը իրենց պոպուլարության, որ կա հասարակության մեջ, օգտագործվելու է հանուն նրա, ոչ թե որ Փաշինյանը գնա իր տեղը ավելի լավ ղեկավար կա, շատ պրիմիտիվ եմ ասում, բայց տեսականորեն, այլ նրա համար, որպեսի կտրվի այս ընթացքը, կտրվի այս ընթացքը։ Եվ ես ինձ համար եմ պատասխան փնտրում, որն է իմ համար կարևոր, խորապես իմ կոմից մերժելի եւ էլի պրիմիտիվ բան պիտի ասեմ, չսիրված վարչակարգի, վարչախմբի, չգիտեմ,
աչկերիս առաջ ցցի հանելու բանը, մաղձը, որ մինչև չանեն, ես չեմ հանգստանա։ Թե Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, իմ երեխայի ճակատագիրը, ձեր երեխաների, թորների, ձեր ճակատագիրը, Հայաստան երկրի ճակատագիրը, արդարությունը վաղ թե ուշ կախտի, բայց դա պետք է լինի օրինական, դա պետք է լինի դեմոկրատական և իրավական գործընթացներով։ Չի կարող անձնական ատելությունը, նողկալքը, որ տածում ենք և այլը, կամ դժգոհությունը պարզապես, դառնա առիթ Հայաստանի Հանրապետությունը տապալելու համար։ Ես շեշտում եմ, իշխանությունը չէ, Հայաստանի Հանրապետությունը տապալելու համար։ Ես երբեք այսպես բացահայտ չեմ խոսել, հատկապես իմ զգացմունքները այս իշխանության վերջի տարիներին աշխատում եմ այլ բարերով օգտագործել, այլ բարերով ներկայացնել, ինչու, որպեսզի իրավունք ստանամ օբյեկտիվ վերլուծություն անել և ներկայացնել մարդկանց օբյեկտիվ վերլուծություն, որպեսզի իմ էգոն, իմ զգացմունքները, պատկերացումները, դժգոհությունները և այլն, այսպես ծայրահեղ սուբյեկտիվությունը պատճառ չդառնա, որ մարդիկ ասեն, դե սրա այդ ամեն ինչ պարզ է, սա ամեն ինչ նախապես գիտի, որոշել է, ոչ, դրա համար պետք է չափավորել այդ ամենը և փորձել շատ թե քիչ օբյեկտիվ տրամաբանական վերլուծությամբ զբաղվել և այն ներկայացնել հանրությանը, ԶԼՄ-ների միջոցով, իմ բլոգի միջոցով։ Բայց հիմա պետք է շատ պատմական ծանր պահել, ուղղակիորեն խոսել, ինչն է ավելի կարևոր, վրեժը, թե հաղթանակը, սա կարևոր է։ Եվ այդ զգացմունքայնությունը, որ մարդիկ շատերը չկարողանան իրենց մեջ հաղթահարել, չկարողանան իրենց անձնական պատկերացումները այս իշխանության մասին, թե ինչ պետք է արվի այս իշխանության հետ, ավելի գերակշռեն սառը մտքին և ձգտումներին, պետք է վերջ տրվի։ Մենք այդ շռայլության իրավունքը չունենք այս փուլում։ Եվ մի կարևոր եւս բան ասեմ, այսօր ձեզ շատ չեմ ծանրաբեռնի, շատերդ գրում եք, որ ինչի՞ չեք միավորում, փողոցում են ինձ մարդիկ մոտենում, մեր սփյուռքահայերը ամեն կերպ փորձում են հասցնել, ոչ միայն ինձ, իմ ընկերներին, նրանց, ովքեր չակերտավոր համարվում են արևմտամետ, այսինքն Հայաստանի եվրոինտեգրման և ՆԱՏՕ-ի հետ սերտ համագործակցության կողմնակիցների, հասնում է արդեն այն աստիճանի, որ դժվար է մարդկանց հետ շփվել, փողոցով անցնել, գնալ նույնիսկ այսպես ուրախությունների, քեֆերի կամ ինչ-որ միջոցառումների, որտեղ մարդիկ ճանաչում են ու այդ հարցը դնում են։ Այս փուլում ես կարծում եմ պատասխանը տամ, որ իհարկե քաղաքական կուսակցություններ կան, պիտի ստեղծվեն, դեռ այդ ամեն ինչ հասկանալի է, դաշինքներ այս գծի մեջ գտնվող, որոնք պետք է մարտահրավեր նետեն, ինչպես նախկիններին, այնպես էլ այս կառավարությանը, բայց և որպես իմ անձնական փորձի արդյունք, կարծում եմ, որ շատ էֆեկտիվ կլինի ստեղծել լայն քաղաքացիական շարժում։ Թե ինչ է քաղաքացիական շարժումը և քաղաքական կուսակցությունից ինչով է տարբերվում, ես դրա մասին առանձին խոսեմ, կարծեմ իմ հաջորդ թողարկման մեջ, դա շատ կարևոր է տարբերակելը, որը իր վրա կվեցնի այս եվրոպական ընտրության, արևմտյան ընտրության պայմանական առաջխաղացումը, առանց որևէ խոչընդոտի պահանջներ կդնի և կառավարության դիմաց և կպահանջի դրանց իրականացումը, իհարկե քաղաքացիների մասնակցության դեպքում, նաև որ մարդիկ շագրգռված լինեն և այս կամ այն կերպ մասնակցեն այդ շարժմանը,
թե ընդդիմության, թե տարբեր տեսակի խմբավորումների եւ այլն։ Այդ մտածելակերպը, այդ ընտրությունը պետք է դառնա գերակշռող։ Եվ այստեղ քաղաքացիական շարժումները կարող են ունենալ շատ մեծ դեր։ Որոշ չափով դրանք վարկաբեկված են, անկեղծ լինենք, կապված նախորդ ռեժիմի օրոք որոշ հանգամանքներից և այդ Նիկոլ Փաշինյանի արդեն կառավարման օրոք ոչ միշտ սկզբունքային և հետևողական պահվածքից, բայց ավելի լավ մեխանիզմ այս փուլում ավելի օգտավետ ես չեմ տեսնում։ Նույնիսկ անունը դեռ չեմ պատկերացնում, ընկերներս էլ դեռ չենք պատկերացնում այդ քաղաքացիական նախաձեռնության, բայց կարծես թե տեղի չարժվում է այդ ամենը, և մենք շատ ավելի կոնկրետ դա ձեզ կներկայացնենք տարբեր հարթակներում, նաև իմ հարթակում։ Սա համարենք անոնս, ինչու ավելին չեմ կարող ասել այս փուլում, որովհետև դեռ քննարկումների փուլն է, և այնտեղ պետք է որոշակի արդեն շատ թե քիչ պատրաստ ասելիքով ձեզ դիմել, հարգել ձեզ, որովհետև օդում խոսալը կլինի անհարգանք ձեր նկատմամբ, ինչը մենք երբեք մեզ չենք կարող թույլ տալ։ Շնորհակալություն ուշադրության համար, այսօր այս կանը, խնդրում եմ բաժանորդագրվել, սա լավագույն միջոցն է մեր կապը ամրապնդելու և զարգացնելու։ Մինչ նոր հանդիպում։